գիտական նվաճումներ մտքի թրիչք նորագույն տեխնոլոգիաների կիրառման փախտական ծրագրեր։ Այս պատերը տեսել են ամեն ինչ։ Այսօր, սակայն, օրը լցված էր ոչ թե բարդ ու տեխնիկական տերմիններով, այլ ավստրիացի երգահան Ֆրանց Շուբերտի և գերմանացի կոմպոզիտոր դաշնակահար Լյուդվիգ վան Բեթհովենի ստեղծագործությունների հնչյուններով, ղեկավարությամբ դիրիժոր Արմեն Կարչյանի։ Մենք ուղղակի հնարավորություն ենք տվել Արմենին հանդես գալու նվագախմբի հետ, հանդես երևալու նաև իր հարազատ քաղաքում։ Իմ առաջի փորձներս էս սիմֆոնիկ նվագախմբի հետ, շնորհակալություն մայստրո Երևան Վարուսյանին, ամբողջ սիմֆոնիկ նվագախմբի երաժիշտներին, ինչպես նաև կազմակերպչական հարցերով զբաղվող մարդկանց, չնայած տարիքային անհամապատասխանությանը, որովհետև ես իրանցից ավելի երիտասարդ էի, նրանք ոչ մի անգամ ես չեմ զգացել, որ ցույց տան այդ ամեն ինչը, և շահագրգռված արդաճանաչորեն հաջողել են փորձերին։ Խմբավարական փայտիկը վստահվել էր Արմենին։ Համերգային ծրագրով սիմֆոնիկի կազմում հանդես գալու պատիվ էր տրվել բազմաթիվ մրցանակների դափնեկիր գյումրեցի դաշնակահար Արտավազդ Համբարյանին։ Տարբեր երկրներում միջազգային մրցույթների համերգների մասնակցել եմ փառատոնների։ Ուղղակի Գյումրիում առաջի անգամ այս պրոյեկտը, այսպես սիմֆոնիկ նվագախմբի հետ ու սոլիստ, Այս դեպքում առաջի անգամ է Գյումրիի համար։ Եվ բավականին պատասխանատու է։ Չնայած համերգային ծրագրի բարդությանը, երիտասարդները կարողացան արդարացնել բոլորի հույսերը, ում գնդիրը ոչ թե լսեց, այլ վայելեց համերգը։ Լավ միտք է, որ երիտասարդները գան, չէ, նվագախմբի համար էլ լավ է, ինչքան դիրիժոր անփորձ լինի, այնքան նվագախմբը հավաքված է։ Առաջ մեր համերգները դատարկ դալիժներ էր, ընդհանրապես չկային ում գնդիրներ։ Իսկ հիմա տեսնում եք, արդեն նստելու տեղ չկա, ես շատ ուրախացա։ Սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Երվան Վարոսյանն ասում է, 2017 թվականը նվագախմբի համար լինելու է հագեցած տարի, առաջիկայում սպասվում են նոր համերգներ։ Լուսնե Պողոսյան, Արման Գասպարյան, Օրագիծ։